Շապել սահմանապահ զորքերի կողմից պահպանվող տեղամասերում սահմանի խախտում նախանշաններ, անտառոց դեպքեր պատահներ տեղի չեն ունեցել։ Զորքերի շտաբներ գնդապը դարձել։ Այսինքն այս ամբողջ ենթակառուցվածքը ճանապարհի նորակառուցվել ամբողջությամբ նախկինում չի եղել, նախկինում ներքևով է։ Հիմա ասենք օրինակ այս հատվածում հիմա ծառայությունը շարունակում առանց սաղավարտների, Բասական սահմանային ծառայության եղանակով երկկողմանի, թե մեր սահմանապահների հրավերների։ առանց զրահաբաճկոն, հա, Այո, սաղավարտ եւ առանց զրահաբաճկոն։ Մենք որոշեցինք, որ հենց դպրոցի երկայնքով, որը գիտեք հատուկ տենց անհանգստության առիթ էր, պատ կառուցել, այս պատը կառուցել, որպեսզի տենց ավելի կոմֆորտ իրավիճակ։ Սահմանազատումը արեք, սահմանը հստակեցրել։ Ստեղարած։ Խաղաղության կոնցեպցիայի հայեցակարգի շրջանակներում հավապատի կառուցման առողջություն չէ։ Այս պատը կառուցվել է մենակ դպրոցի համար։ Այսինքն ուրիշ, հեսա գնանք միջև պատի վեր տեսնենք։ Հիմա տեսեք, ստեղից արդեն սովորական փշալարային վիճակ է։ Սահմանապահները ծառայությունը իրականացնում են փշալարի տեմպով։ Բայց պատկերացնելու համար հիմնականում որտեղ փշալար է, տեղ կա 5 մետր, տեղ կա 10 մետր, տեղ կա 20 մետր դեռ մեր տարածքն է, սահմանապահ ծառայության շերտի համար, որտեղ սահմանապահները, այսինքն գյուղի մեջ ծառայություն չիրականացնեն, շատ կարևոր է հետևյալը։ Եվ այստեղ, եւ Սյունիքի մարզի 73 կիլոմետրանոց հատվածում այն պահից, երբ որ սահմանապահներն են կանգնել, որևէ մի հատիկ հրադադարի ռեժիմ, նույնիսկ չսահմանազատված հատվածներում, որտեղ սահմանապահներն են ծառայություն իրականացնում։ Հիմա 42 բայց առաջկան ավելանում։ Դպրոցը նախատեսված է մինչև 10 արժանապատվի։ Եթե հիմա աշխարհում դրանցում 50 տունակարություն։ Դպրոցը ամբողջությամբ կծանրաբեռնվի։ Այս այլմատ լաբորատորիան է հատվածի միակ գույքն է, որ նախկինում օգտագործված է։ Այնտեղ արդեն ինֆորմատիկայի եւ այլն ամբողջ գույքը նորա մեր սկզբունքը հետեւյալն է, նոր դպրոցում 5 գույք պետքա չլինի, չնայած սովորաբար սիրում են մարդիկ իրանց այդ որոշ 5 գույք բերելը, բայց այս 3D-ներից մեկը պետքա մեր կառավարության ծրագրով տրված է, չէ՞ 3D։ Այո, որը սա կառավարության ծրագրով։ Չէ, սա արմատի։ Հա, սա այս մեկն է։ մեկը տրված։ Սա կառավարությանն է, սա արմատի։ Այո։ Լավ հիշում եք, պարոն, Ասենք այս ֆիզիկայի լաբորատորիան եւս մեկ 3D printer ունենք այստեղ եւ ամենակարևոր լաբորատոր սարքը, որը ֆիզիկայի համար օգտագործվում է։ Ուրեմն մենք հատուկ վերապատրաստման ծրագիր կա, լաբորատորիաների վերապատրաստման, ուսուցիչները իհարկե հերթով են գալիս, հիմա այդ չի շարունակում որ բոլորը անցել են, եւ լաբորատոր սարքերի վերապատրաստման հատուկ ծրագիր կա ուսուցիչների։ Ստեղ հարկերի գործընկերներ քիմիա կենսաբանության լաբորատորիան։ Սա նախատեսված է այս պահարանը փորձեր անելու համար եւ լաբորատոր ամենատարբեր սարքեր ասենք օրինակ հիմա պիտի ուղղակի մեր սիրելի դպրոցներին համոզենք, որ սա նաև օգտագործեն եւ պահարաններից անեն։ Հիմա սա մեր ամենամեծ մարտահրավերն է։ Ես որ գնում եմ, ասում եմ հանեք, պահարաններից հանեք, բայց ինչպես տեսնում եք, ոչ մի անգամ չի օգտագործվում։ Տեսեք, Իջևանի մեր տանը տենց կար, որ բաժակները բոլորը մեջ տասնյակ տարիներով մնում են, ես գիտեմ, Իջևանում դա հին սովորություն է, ընդհանրապես չօգտագործել։ Երբ որ պահպավոր հյուրեր են գալիս, հանեն դեպից ստան ասել, գիտեք, մենք էլ ունենք, չմտածեք մենակ։ Ուղղակի շատ եք ստացել, մի մասը Շատ է ստացել, դրա համար մի մասը օգտագործել։ Բայց նաև մենք բյուջետային
ծրագրի մեջ կարևոր է, որ մենք դրել ենք, որ մենք չի, որ մենք դպրոցական էինք, մեր քիմիայի լաբորատորիայում կային նյութեր, որոնք արդեն քարացել են։ Ես ասում եմ, մենք պետք է ունենանք նորմատիվ, որ այս սարքը պետք է 5 տարի է իրականացնել։ 5 տարուց հետո անկախ աշխատում է, չի աշխատում, դպրոցը պետք է նորը ստանա։ Այն հինը պետք է հավաքենք, երկրորդային շուկայում վաճառենք ում հետաքրքիր է։ Այսինքն դպրոցը պետք է օգտագործվի, բայց դպրոցը միշտ պետք է լինի այս վիճակում, որովհետև մենք նորմատիվով պետք է իմանանք 5 տարի մեկ պետք է մարզադահլիճը չգիտեմ 5-ա թե 7-ա թե 6-ա թե 10-ա պետք է մենք անընդհատ այս բանը փոխենք, որտեղ չլինի, որ հիմա դպրոց ունենք, ուղղակի սպասում ենք, որ ինքը մաշվի վերջանա, ոչ դպրոցը պետք է միշտ լինի պլյուս մինուս 5-10% այս վիճակին, երբեք մտնենք, բայց նաև պետք է երեխեքը խաղան։ Այս վերջերս գնացել ենք գյուղի մի դպրոց, որը 6 ամիս առաջ է բացվել, ես հնարավորություն չեմ ունեցել գնալ, եկել եմ մտել, մենք բոլոր դպրոցներում ունենք լոգարաններ, իհարկե դպրոցի ծավալից կախված, տեղ-տեղ 3-4 Գնացել եմ ուղիղ մտել եմ լոգարան եւ ուղիղ սենց նայում եմ այս բանին։ Եվ կողքից նայում են թե ինչի եմ նայում, ասում եմ գիտեք ինչի եմ նայում, ասում են ինչի, ասում եմ տեսնում եմ որ դպրոցը 6 ամիս բացվել է, բայց ոչ մի երեխա ստե լոգան չի ընդունել։ Բայց խնդրեմը էս արգելի գործընկերն է։ Ես տնօրենին ասում եմ, քանի աշակերտ ունեք, ենթադրենք ասում է 70-80, ասում եմ աշակերտներից քանիսի տանը ցնցուղ կա։ Ասում եմ չգիտեմ, ասում եմ 10 հոգի կլինի, որ տանը ցնցուղ չունեն, ասում եմ շատ, ասում եմ 20 կլինեն, ասում եմ շատ, ասում եմ 30 կլինեն, ասում եմ շատ։ Ասում եմ ինչ կլինի, որ երեխեք գան մի հատ ստեղ ցնցուղ ընդունեն, նոր գնան իրանց տուն, դժգոհ կլինեն, ինչ եք փակում դռները եւ խնայում։ Հարգելի գործընկերներ, այն հատվածում բոլոր դպրոցներում մենք ունենք այսպես ասած ջերմոցային հատված, որը նախատեսված է բուսաբանության դասերի եւ ջերմոցային բուսաբանության եւ այլնի համար